Մեր մոտ հիմա սկսել է բավականին հետաքրքիր շրջան, երբ որ մեզ նայում է այն խավը ու դա արտահայտվում է փողոցում, դա արտահայտվում է խանութներում, դա արտահայտվում է որևէ սպասարկման ոլորտում աշխատելուց, որևէ տեղ գնալուց, որևէ տեղ մտնելուց։ Օրինակ ես զարմացա, խնդալու բան ասեմ քեզ, ինձ լիքը մարդ ձենով է ճանաչում, ահա որ խնդալու է դա, օրինակ Հազով, ես գիտեմ, չէ, հազով։ Հազով вообще չեն ճանաչում, ձենով։ Գնում եմ, քայլում եմ խանութում, մեկը խոսում է, մեկը ինչ որ մեկը sense ռեզկի ֆորմատ, ասում, վայ, էս դուք եք, ես էլ ասում եմ, ինչ ծանոթ ձենը։ Այդ ամեն ինչը ոչ թե նշանակում է, որ տես մենք ես իմ ինչ, ես իմ ով ենք, չէ, այդ բանը չունենք մենք, էլի, այդ անձնական մոտեցումները չունենք մեր մասին։ Դա նշանակում է, որ մարդկանց մոտ հականիկոլականությունը, Նիկոլին, այս իշխանությունների հանդեպ զզվանքը այն մեծ աստիճանի է հասել, մեծ մասշտաբների է հասել։ Դա նկատում ենք։ Ես չգիտեմ ինչի ունեմ համոզմունք, որ մինչև ընտրությունները այս սրանց ճանապարհելու գործընթացը սկսելու ու բավականին հետաքրքիր է ալնելու։